Զենքերը տվել են մեզ, որ մենք այսուհետ մեր հարցերը դուելով լուծենք։ Նենց ա, ես պալուբոմը իմ հարցերը դուելով եմ լուծում։ Երեխեք, բայց մի րոպե, արդար չի։ Լիլին բրոնի ժիլետ ունի հագին։ Որ կրակեցի, այդ պատրոնը ադբիտ անելու գա էլի ինձ կտնի։ Երեխեք, ես շատ լավ եմ կրակում։ Փոքր ժամանակ պապիկս ինձ սովորեցրել ա կրակել։ Հա՞։ Որսորդ է պապիկդ։ Խուլիգան։ Երեխեք, ես էլ եմ շատ լավ կրակում, փոքր ժամանակվանից սովորել եմ։ Էն ասա, դու քո որսը փոքր ժամանակվանից անում էիր։ Երեխեք, բայց լավ ա, որ զենք ա, ոչ թե դանակ։ Ինչի՞ տոն։ Դե դանակը համարվում ա սառը զենք։ Երեխեք, բայց պիստոլետը ավելի սառն ա, ինքը փշքաղվում է։ Մի խոսքով, երեխեք, էս պիստոլետները նրա համար ա, որ մենք մեր հարցերը դուելով լուծենք։ Ու ինչ ես ուզում դրանով ասես, Տոմը չկա։ Ուզում եմ ասեմ, Մաշա, ես քեզ մարտահրավեր եմ նետում։ Արի դուել անենք։ Արի։ Երեխեք, գիտեք, չէ, դուելում ամենակարևորը արագությունն է։ Ով ավելի արագ զենքը հանեց, ինքն էլ հաղթում է։ Մի րոպե, բայց ինչի են իրար սպանում։ Հենա թող շիշ դնեն, ով ավելի արագ կրակի շշին, ինքն էլ կհաղթի։ Լիլի ջան, ես հենց էդ էլ պատրաստվում եմ անել։ Պիստոլետով կրակելու եմ շշի։ Տոմ, իսկ դու լավ ես նշան բռնում։ Սոնա, հավատա, Մաշայի պարագայում դա հեչ կարևոր չի։ Մեկը ոնց էլ խփեմ, կպնելու ա Մաշային։ Ասեմ ավելին, ուրիշ տեղ եթե դուել անեն, մեկը էլի կպնելու ա Մաշային։ Հերիք ա մեծ մեծ խոսաս, արի ավելի լավ սկսենք։ Լավ, ես երաժշտությունը կապահովեմ։ Երեխեք, չեմ կարող շվացնեմ, Սոն, կարող ա դու շվացնես։ Ես էլ չեմ կարող։ Երեխեք, կարող ես ամեն ինչ թողնենք, շվցնել սովորենք։ Լիլի, այդքան հետևիցդ շվցրել են, չես սովորել մինչև հիմա։ Լավ, վերջ։ Չենք երկարացնում, սկսում ենք Զարա երգի։